Հարգելի այնակիցներ, Ադրբեջանում ընթացող կլիմայի փոփոխության մասին ՄԱԿ-ի շրջանակային կոնվենցիայի մասնակիցների կոնֆերանսի 20-րդ նշաշրջանին, ինչպես նաև Հայաստանի ու Ադրբեջանի միջև ընթացող բանակցություններին ընթարաջ, երբ տարբեր միջազգային դերակատարներ դրական ազդանշաններ էին հղում կողմերի հնարավոր փոխհմբռման շուրջ, Ադրբեջանը շարունակում է բարձագույն մակարդակով շանտաժի ու սպառանլիքի լեզվով խոսել Հայաստանի Հանրապետության հետ։ Սա ոչ միայն ցույց է տալիս Ադրբեջանի անհանդուրժողականության ու ատելության քաղաքականությունը, այլ այն, որ այս երկրի համար որպես հակամարտության կարգավորման հիմք շարունակում է դրված լինել ուժի կամ դրա սպառանլիքի կիրառումը։ Արցախի հարցը պատերազմի ճանապարհով լուծելու և 2020 թվականի պատերազմի դիմելու ադրբեջանական մոլուցքը 2021-23 թվականի ընթացքում Հայաստանի դեմ իրականացված ագրեսիան ու օկուպացիան, 2023 թվականի սեպտեմբերին Արցախում իրականացված ռազմական գործողությունները, էթնիկ զտումները ցույց են տվել, որ Ադրբեջանի իրական նպատակը ոչ թե Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորումն է, այլ Հայաստանի կենսական շահերի հաշվին Թուրքիայի և Ադրբեջանի ծավալապաշտական, կայսերապաշտական նպատակների իրագործումը։ Վերջին 4 տարիների Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականությունը նաև ցույց է տվել, որ իրենց առավելապաշտական ծրագրերին հասնելու ճանապարհին շանտաժի ու սպառանլիքի լեզվով խոսելուց բացի Հայաստանի Հանրապետության դեմ կիրառվում է նաև գերեվարված անձանց ռազմագերիների շահարկման թեման։ Սա այն դեպքում, որ համաձայն մարդասիրական իրավունքի հանրացանոտ նորմերի, Ադրբեջանում պահվող ռազմագերիները ռազմական գործողությունների ավարտից անմիջապես հետո ենթակային անհապաղ վերադարձին։ Ես բնականաբար թեմային չեմ անդրադառնում ներքաղաքական իշխանության ընդդիմություն խոսույթի տիրույթում, դրան տարբեր առիթներով անդրադարձել եմ, այս նախաձեռնությունը ուղղված է բացառապես դրսի լսարանին։ Ադրբեջանի կողմից արցախայության դեմ իրականացված հանցագործությունը էթնիկ զտման դասագրքային օրինակ է, իսկ այն ամրագրված է Հայաստանի և COP29-ը մասնակից մի շարք պետությունների կողմից վավերացված միջազգային քրեական դատարանի կանադության մեջ շոդված 7-ի առաջին դեպով, որպես մարդկության դեմ ուղված հանցագործության տար։ Ադրբեջանական ցեղասպան քաղաքականության հետևանքով այս պահին Ադրբեջանի պաշտոնական տեղեկություններով և հաստատումով Բաքվի բանտերում են գտնվում 23 հայեր, այդ թվում Արցախի ռազմաքաղաքական նախկին ղեկավարները։ Ուզում եմ Ադրբեջանի ղեկավարությանը հիշեցնել, որ ելնելով միջազգային իրավունքի և մարդու իրավունքների հիմարար դրույթներից, Ադրբեջանը պարտավոր է անհապաղ ազատ արձակել բոլոր հայ ռազմագերիներին և գերիներին։ Միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի կոպտագույն խախտումները, ինչպես պետության, այնպես էլ պետության ռազմաքաղաքական ղեկավարության համար, անվերապահորեն առաջացնում են միջազգային պատասխանատվություն առանց վաղեմության ժամկետի։ Իդեպ միջազգային պրակտիկան նաև սահմանում է, որ երկրների միջև խաղաղության պայմանագրի կնքումը ենթադրում է, որ նրանց միջև տեղի ունեցել գերիների ռազմագերիների վերադարձ, ավելին դա համարվում է խաղաղության հասնելու առաջին քայլը։ Այս անկյունաքարային սկզբունքի կոպիտ խախտումը բերել է նրան, որ 20-24 ժամանակահատվածում Ադրբեջան գերեվարված անձանց հարցը օգտագործել է Հայաստանի զիջումներ գործելու և սեփական օրակարգի սպասարկման համար, ինչը բոլոր առումներով դատապարտելի է։ Այս ընթացքում բազմաթիվ երկրների խորհրդարանականներ բարձրացրել են իրենց ձայնը ի պաշտպանություն Բաքվում ապօրինի պահվող հայ գերիների և ռազմագերիների։ Եվրոպական խորհրդարանը նույնիսկ առանձին ձևակերպումներով բանաձև է ընդունել, նաև այս խնդիրը ներառելով։ Այս տեսանկյունից անչափ կարևոր եմ համարում COP29-ի անցկացման օրերին այս ֆորմատով անցկացվող քննարկումը մեր խորհրդանում և կարծում եմ, որ խորհրդանը ոչ միայն պետք է դիրքորոշումը արտահայտի, այլ միջազգային դերակատարների, կառույցների ուշադրությունը կենտրոնացնի մեր գերիների, ռազմագերիների շուտապույտ ազատ արձակման ուղղությամբ։ COP29-ի շրջանակներում Ադրբեջանի նկատմամբ ուղղակի և անուղղակի ճնշումների գործադրումն առավել արդյունավետ է և հետի պետությունը ակտիվ չգործի, այդ թվում խորհրդանական մակարդակում, հետո ավելի բարդ է լինելու։ Շնորհակալություն։